Սարսափելին այն է, որ եթե իմ հանդեպ են այդպես անում, որ այդքան պաշտպանված եմ, չէ՞, հասարակական, ասենք, ընկալման իմաստով, պատգամավոր եմ, ինձ մի քիչ դաբանա տալիս, լրացուցիչ էներգիա է տալիս պաշտպանվելու եւ այլ եւ այլ։ Ես այսքան պաշտպանված լինելով հանդերձ իմ հետ կապված ինչեր են անում իրանք։ Հետևաբար ինչ կանեն իրանք, շարքային քաղաքացուն ֆիզիկապես էլ կարող է ուտեն, ֆիզիկապես։ Եվ ես նաև ուրիշ սարսափելի բան եմ տեսնում, որ սովորական քաղաքացին իմ նման իրավիճակներում ընկնելով ինքը երբեք չի դիմի իրավապահ մարմիններին, ինքը կդիմի իր թաղի տղերքին, որտեղ ինքը վստահություն չի ունենա, որ դիմի իրավապահ մարմիններին, որովհետև մի քանի հոգու, տասնյակ հոգուներու խաբած խարդախությամբ մարդը հանգիստ լքել է Հայաստանի Հանրապետությունը, և իրավապահ մարմինները ոչինչ չեն ձեռնարկել։